Կինս ավարտել է Լոնդոնի տնտեսագիտական համալսարանը, LSE-ն, London School of Economics։ Աշխատել է միջազգային կառույցներում եւ մենք իրար հետ շատ ենք վիճում կրթության առումով։ Օրինակ ես սովորել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Պենսիլվանիայի համալսարան, ինքը սովորել է Լոնդոնի տնտեսագիտական համալսարանը, դպրոցը։ Բրիտանական դպրոց թե ամերիկյան դպրոց։ Հիմա մեր երեխեքն էլ, որ անընդհատ հարցը առաջանում կրթության մեթոդների, թե ոնց դասավանդել, անընդհատ այդ քննարկումը կա։ Եվ երեխաներս երբ 2 տարի առաջ ամառային դպրոց էին գնացել Wellington College-ը Լոնդոնի, այդ կրթական մեթոդները շատ դուր էր եկել։ Հիմա էլ ես ամեն ինչ ասում եմ, դե հիմա էլ պետք է գնան Ամերիկայում, օրինակ նույն ամառային դպրոցը անցնեն, որ տեսնենք ոնց է Ամերիկան, որովհետև ինձ շատ է դուր գալիս Ամերիկան, անկեղծ ասած։ Ու այդպես։ Եվ մեր երեխեքին աշխատում ենք այս հանրային մասից հեռու պահել, որ նրանք ավելի շատ կենտրոնանան դասերի եւ նորմալ ընկերություն ունենան, սովորական երեխեքի պես։